Շնորհակալություն, պարոն Դավթյան, 2019 թվականի կառավարության ծրագրերի կատարման տարեկան զեկույցում վարչապետը ազգային ժողովում խոսելով իր ապա համակարգի մասին նշեց, որ այդ համակարգը իրենք քարոքան չեն արել պայմանականորեն 10 նվիրալների աշխատանքի շնորհիվ։ Դուք իբրև հետեղափոխական Հայաստանի իրավապահ համակարգի կարևորագույն օղակների մեկի ղեկավար, այդ պայմանական 10-ի մեջ դες տեսնում եք, թե ոչ։ Կարծում եմ հարցը ոչ ձևակերպեմ, ոչ թե կոռեկտ չէ, այլ ինձ չպետք է ուղղվի, հետևաբար կներեք, ես չեմ պատասխանի այդ հարցին։ Արձագանքում եք։ Հարցը հնչեցնում եմ այն պատճառով, որ բազմաթիվ նախկին պաշտոնյաներ, ովքեր մեղադրում են կոռուպցիայի չարաշահումների մեջ, հասցնում են Հայաստանը լքել կամ իրավապահ համակարգի միտումնավոր, կամ անփույթ աշխատանքի հետևանքով։ Սա հարց չէ, ուղղակի կարծիք։ Ասում եմ ինչի համար եմ ես։ Եթե ձեզ հարցի բովանդակությունն է հետաքրքրում, իմ տեսակետը հետևյալն է. յուրաքանչյուր անձի աշխատանք գնահատվում է փաստացի իր պաշտոնական պարտականությունների կատարման որակով և արդյունավետությամբ։ Իմ պաշտոնական պարտականությունների կատարումը ավելի քան թափանցիկ է, տեսանելի է ցանկացածի համար, տեսանելի է նաև ձեր համար։ Եվ ես կարծում եմ, որ այդ աշխատանքին հետևելով դուք այդ հարցի պատասխանը կունենաք։